говорил президент Путин, в том числе. Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Աբբաս Արաղչին հերախոսով քննարկել են ԱՄՆ-իսրայելական ռազմական հարձակումների ծանր հետևանքները։ Ըստ կողմերի գործողությունները խախտում են միջազգային իրավունքի նորմերը եւ վտանգում են ամբողջ Մերձավոր Արևելքի կայունությունը։ Լավրովը հայտնել է իր պատրաստակամությունը աջակցելու հակամարտության դիվանագիտական լուծմանը։ Разве в этом есть какое-то новаторство? Нет. Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան ստորություն է անվանել Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեիի եւ երկրի մյուս ղեկավարների սպանությունը։ Ըստ նրա, այսպես կոչված իրանական սպառնալիքը ընդհանրապես պատրվակ էր Իրանում սահմանադրական կարգը բռնի տապալելու փորձեր անելու համար։ Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին քննադատել է Դոնալդ Թրամփին, նշելով, որ նա դավաճանել է թե դիվանագիտությանը, թե ամերիկացի ժողովրդին։ Նախարարի խոսքով միջուկային բարդ բանակցությունները չի կարելի դիտարկել որպես անշարժ գույքի սովորական գործարք։ Իրանի գերագույն առաջնորդի ավագ խորհրդական Մոխբերը հայտնել է, որ Միացյալ Նահանգները հեղափոխության հենց սկզբից փորձել է պառակտել երկիրը։ Նա շեշտել է, որ Վաշինգտոնի նպատակը ոչ թե Իրանը զավթելն է, այլ պետությունը մասնատելն ու թուլացնելը։ Իրանական կողմը վստահ է, որ ներկայիս ագրեսիան երկարամյա քաղաքականության շարունակությունն է։ Լեհաստանի վարչապետ Դոնալդ Տուսկը հայտարարել է, որ իր երկիրը բանակցություններ է վարում Ֆրանսիայի եւ սկանդինավյան պետությունների հետ միանալու եվրոպական միջուկային զսպման նոր ծրագրին։ Տուսկը շեշտել է, որ Լեհաստանը չի պատրաստվում պասիվ լինել միջուկային անվտանգության հարցում եւ այս թեման մանրամասն կքննարկվի մարտին Փարիզում կայանալի գագաթնաժողովի ժամանակ։ Այս նախաձեռնությունը հաջորդել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի ներկայացրած նոր միջուկային ծրագրին։ Չնայած Ֆրանսիան կոչ է անում եվրոպական երկրներին ավելի սերտ համագործակցել, Մակրոնը շեշտել է, որ իրենց միջուկային քաղաքականությունը մնում է լիովին ինքնիշխան։ Սա նշանակում է, որ զենքի կիրառման վերջնական որոշումը կայացնելու է միայն Ֆրանսիայի նախագահը։ Aucun, si vaste soit-il, ne s'en remettrait. Ֆրանսիան այժմ աշխարհում 4-րդն է իր միջուկային զինանոցով եւ Մեծ Բրիտանիայի հետ միակն է Եվրոպայում, որ օժտված է նման հզորությամբ։ Անդրադառնալով Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակին, Մակրոնն առաջարկել է նավագնացության վերականգնման կոալիցիա ստեղծել։ Նրա խոսքով այն կմիավորի միջոցները, այդ թվում ռազմական, համաշխարհային տնտեսության համար առանցքային նշանակություն ունեցող ծովային ուղիներում նավագնացության վերականգնման եւ անվտանգության ապահովման համար։ Le refus de la bataille nucléaire. Արաբական Միացյալ Էմիրություններում Հայաստանի դեսպանությունը հայտարարել է, որ մարտի 5-ին ժամը 21-ին Fly One ընկերության մասկատ Երևան չվերթի տոմս ունեցող եւ ձեռք բերող քաղաքացիները կարող են օգտվել անվճար վերջին տեղափոխումից։ Չվերթը կազմակերպել է Միացյալ Էմիրություններում Հայաստանի դեսպանությունը եւ Դուբայում Հայաստանի գլխավոր հյուպատոսությունը։ Չարտերային նախորդ թռիչքը տեղի էր ունեցել մարտի 3-ին։ Երկիր էր մուտք գործել 115 ուղևոր, որոնց մեծ մասը Հայաստանի քաղաքացիներ են եղել։ Իրանի հետ սահման տանող մայրուղում բեռնատարների 3 կիլոմետրանոց հերթ է առաջացել, հայտնել է Սպուտնիկ Արմենիան։ Վարորդների խոսքով խնդիրը մաքսային ձևակերպումների գերծանրաբեռնվածությունն է։ Ավելի վաղ սահմանով անցնելը ժամանակավորապես դադարեցվել էր Իրանում համացանցի խափանման պատճառով։ Բացի տեխնիկական խնդիրներից, Իրանը սահմանափակել է մի շարք ապրանքների, հատկապես գյուղատնտեսական արտադրանքի արտահանումը։ Պատճառը պատերազմական իրավիճակն է եւ երկրի ներսում սննդի պաշարներ կուտակելու անհրաժեշտությունը։ Մենք ունենք տնտեսական 5 քայլեր։ Ուժեղ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Նարեկ Կարապետյանը հանդիպում է ունեցել բժշկական համայնքի ներկայացուցիչների հետ, քննարկելու ոլորտի զարգացման հեռանկարները։ Հանդիպման ընթացքում բժիշկները խոսել են առողջապահական համակարգում առկա խնդիրների մասին, իսկ կուսակցության անդամները ներկայացրել են իրենց մշակած ոլորտի բարելավման ծրագրերը։ Հավաքվում են բոլոր հիվանդանոցների բաժանմունքները, պաթոլոգիայի բաժանմունքները եւ կենտրոնացնում են ինչ ունեն պետական հովանավորչություն։ Կողմերն առանձնահատուկ կարևորել են առողջապահության ոլորտում միջազգային հաջողված փորձի ներդրումը Հայաստանում։ Բժշկական ընդհանուր հանրույթի համար ու առողջապահական համակարգի համար հիմնական ռեֆորմը
իմ կարծիքով դա աշխարհում եղած փորձի տեղայնացումն է։ Այս ճանապարհը բոլորը անցել են, ինչ որ բանի հասել են, մենք պետք է ուղղակի այդ փորձը բոլորն ներասել։ Նարեկ Կարապետյանը վստահություն է հայտնել, որ իրենց քաղաքական թիմը պատրաստ է արմատական փոփոխությունների, նշելով, որ արդեն հունիսից կսկսեն առողջապահական համակարգի առողջացման գործընթացը։ Ինչ որ դրական տեղաշարժի հասնենք, բայց ապահովագրության ավելի խորքային ապահովագրության հասնելը մեր քաղաքականության մի մասն է, որովհետև դա է ստիպելու մեր հանրության այն հատվածին, ով իրեն չկարող թույլ տալ, գնալ բժշկի։ Վրաստանում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Վրաստանի վարչապետ Իռակլի Կոբախիձեի առանձնազրույցը։ Հայաստանի վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ զրուցակիցները քննարկել են երկկողմ ռազմավարական հարաբերությունների օրակարգին առնչվող հարցեր։ Կարևորվել է առևտրատնտեսական համագործակցության հետևողական զարգացումն ու ընդլայնումը։ Վարչապետները մտքեր են փոխանակել նաեւ տարածաշրջանային նշանակության մի շարք հարցերի շուրջ։ Կարևորվել է խաղաղության եւ կայունության ամրապնդմանն ուղղված քայլերի շարունակականությունը։ Առանձնազրույցից հետո վարչապետները գլխավորել են Հայաստանի եւ Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 15-րդ նիստը։ Մենք հույս ունենք եւ համոզված ենք, որ ամեն դեպքում ռազմավարական առումով տարածաշրջանային ընկալումը շատ կարեւոր է եւ մենք պետք է մեր ռազմավարությունները կառուցենք, իհարկե յուրաքանչյուրս մեր օրակարգ ունենալով, բայց ակնհայտորեն տարածաշրջանային ընկալումը հնարավորությունների, մարտահրավերների, ռիսկերի շատ կարևոր է։